Yok, Artsakh'ից եք։ Քաղաք Ստեփանակերտ։ Ձեր անունն ազգանունը։ Գենադիս Երեմբյանյան։ Ինչ իրավիճակում էիք հայտնվել, հատկապես վերջին ամիսներին, շուրջ 10 ամիս դուք շրջափակման մեջ էիք ամբողջ Արցախը։ Ինչ թուղթս ուզում հանետաք ես։ Վայելի բլսա գրանցած, ու դա սավեր ու գրվել է, բանս ազնագիրիս, մեկ էր մեր թուղթունը դերի չեք ալում, էլի, սեկերդի։ Ինչ իրավիճակ էր, դուք ինչի եք ականատես եղել, մի փոքր այդ օրերի մասին, հա, ինչ իրավիճակ էր, դուք ինչի եք ականատես լինում։ Ես ամեն շաբաթ եմ եղել, մասնակցել եմ երեք պատերազմին, չէ փոշմանում, որ ավտոմատով պաշտպանել եմ հայրենիքը, իմ գյուղերը, մեր գերեզմանները, մեր երեխաները, չէ փոշմանում, միայն մի բան, ափսոս մեր Ղարաբաղ, թռավ, թռավ, ոս թռավ, վերջ ավտոբուսով, Գենադիս Երեմբյանը հելա Ղարաբաղ, վերջ ավտոբուսով, տեղաշորի վրա միջանցք կա, երկուս կամ մեկից, այդ է մեջ տեղաշորի վրա, թե ու տեղաշորը, պարկած քնա, եկա միջև Գորիս, Գորիս թափի, ավտոբուսը գնաց ուրիշ տեղ, մեկ նստան ուրիշ ավտոբուս, եկա հերասը, եկա իրեք 4 օրից հետո մորս գտա, ի այս բաժանված էի, մամային ուղարկել եմ 5 օր առաջ, ես 5 օր մասը Ղարաբաղ, 5 օր ստեղ եկել, մամային ճար էր, ես շնորհակալություն ես շենքի ղեկավարին, տնտեսության տնօրենին, ես աշխատող ազնագազմին, ես ամեն ինչ ապիսպիսիատ անողին, սաղան եմ, այս էր գոր, հոսանքը կա, հեռուստացույց տվել եմ, ծույլ էլ ուրեմ ես եմ առում, ամեն ինչ, տեղաշորը տվել եմ, երկու օր մեկ ունենք, բերեմ փռում, հանգիս պարում քնը։ Որտեղ էիք դուք, երբ որ պատերազմը սկսվեց դիրքերում։ Երկու, Ղազանչի գյու, հետո տեղափոխվար Ռեմ գյու, Ռեմ գյուղս հետ, որ պրիկազ եկավ, հերեք, հելավ, եկատուն է մամատնուշը։ Ինչ ասացին ձեզ, զենքերը հանձնելու հակուստ համազգեստի է։ Զենքերը ասել թապեք անտա, անտարը թվորը, թապերեք անտա, եկ էր դու, որ մտել քաղար, շոյերը վար, հինգյորս հարկան բերտի։ Զինվորական համազգեստ է։ Հա, զինվորական, հինգյորս հարկան, բարձ ասատուր շոյերս կողի, եկ փորբ են հայվանս են բերի մեր բակում, վարի, պեզ զինացիք վրե, վարի, ինքի ավտովով հելա, եկա միջև գորիս պճասավ, ես հելա հարապարակ, մի հարապարակ, մի հատ ավտովոս կար նստա, եկ ասների կանաս, վերջի ավտովոս ուսեպ հանքեց նոր հելա, հողոր ես ու խոսում է, մի ասեն հեկել, վերջի ավտովոս ու հելեք ուսեպ, էլ, թե տնից ասել մի հատ շորվ է կարած, կաս ասրդել, մի հատ ազնագի, մի հատ կուրտկա, մի հատ կսար։ Մեր տնից չես մտել։ Ես է մամայի շատակնա։ Ես է մեր տնից դերա։ Տնից մի հատ կուրտկե։ Էլ ուրիշ ուրիշի բա։ Դեի մի պարկ ասում, շրահակարություն, խորի շրահակարություն հեկավարության, այսինքա ազնապես այս շենքի տնօրենին, որ բերը տեղավորելը, տանը փոխ եմ տալի, հոսանքի փոխ եմ տալի, ջրի փոխ եմ տալի, այդ իրիքը լարումա հաշվ եմ 27-30 հազար մարա գյուղան, այդ 30 հազարը ես ու մեր ես, ես ու գրանցերում խանը 7000 դրամի առակորի մարը, սարանալիք լեպրեցում, իրեք որում եմ բերում լսում, մեջը, ճաշը, որ տեսես իչեք շտել իչ գիակոր ենք եպ էլ, իրեք որում եք տենցել էր։ Դուք եք պատրաստում։ Հա, մեր ես պատրաստում։ Պլիտեն կա, բերում, միսը բերում եմ, պամիդորը կա, վարումը կա, բիբարը կա, աղը կա, ես ինչ մա, բակարջանը կա, չայը կա, պեսուկ կա, չիրնը մե ագաստրա, բերում եք մամա սարքումա, էրա պլիտեն կա պարկասում, չորս աշկարի պլիտա, բերում եք վարում հասը սարքում, բերում ուսում, դե աման չամար էր կա, տարեր կա, մարեր կա, պատարակաղ արենիք, վեց հատ պատարակաղ, վեց հատ գթա, վեց հատ չայ գթա, գրացերիք արել, Հայ, ասում եք վերջինն եք, հա դուրս եկել, վերջինն եք դուրս եկել, վերջի ավտոբուս, ինչ իրավիճակ էր Ստեփանակերտում, արդեն ադրբեջանցիները շրջում էին, ինչ էր կատարվում, ինչի եք դուք, ես որ հելա, իպոտուս բանկար ատրջան եմ, բանում զարի բանիք ասում, տեղ այլի, անդե մերուք ենք այլած, թե տղեք ու զենք ունից եք ու դանան,
İki kat boz Türkiye'ydi. Ekvator Rusya'ydı. Arası boz kısım var. Esi işe tanıdan boz kısım. Asma çay çiğden de var. En orada arıba kısım. Tortuş da kısım. İsk Sephana Gerti meç Pogosneri ve Adırbaycan sineri handik belek. Ben İsk Adırbaycan'sa handik. Aysen zeyrasayı. Kalinuz. Aysen arabot in naskes kınaz. Ekan doğru zetin aray soğuk. O vayman ve sin yoru tarbu kınazı. Doğru batı çoğuz Türk. Aysen zeyres Türkiye'de ne bileyim. Esmi içse iş es hanım. Aras mürtanı kınazı. Aspa vons helal edin. Kağakum var çıkar. Dava hey. Asi Hamdeci kadar marşabı çayık mı? Hedef desen keçik vatandı. Sağır mutan. Mutan siz tanıyın ayın. De tüm şeyle ben gavut. Leple, tüm. Anker zemaz. Mutan siz nayım, nayım, nayım. Böyle kan kukunya ayın. Gavret olmalı, tu sağır, şağır, tam içi yatır. Çay edin ise falan. Hep sıra marşabı başa çayık mı? Asıs ayı doğru kalmak olur. Keşcan kudurun ki para para. Asıs çay. Duk net ki. Yes veri. İçe görüştü, yüz gün arıyor. Es kapitanı zanget veriyor post, temin var sagari çıkılsın. Ela stukuvaz zerrime azına gider. U iş bu şimdiden çıkar. Eka enge sağlamasına, iman oldu, alik iman oldu. Eka haşberek stadyonu koku olmadın. Asi kama arı zanget, asi ha. Asi para içi anak var. Asi basure kovalkun. Asma Ermenistan, Hayastan veriyor. Arası hiç Hayastan, çok ekstrem asma çeyrede var. Veriyor. Եսսի հողջ ես մեր հողում։ Կադր տեսանյութեր տարածվեցին, որ ադրբեջանական ալիքներն էին, հա, տարածում տեսանյութեր, որ արցախցիներ էին մնացել Ստեփանակերտում, մի քանիսը համենայն դեպս տեսանյութերում երևում էին, սակայն վերջին շրջանում նրանցից էլ տեղեկություն չկա։ Դուք ճանաչում եք նրանց, տեսել եք արդյոք այդ տեսանյութերը։ Ասպես մի բան գիտեմ, ինչ որ տեսել եմ աշխովս, որ ես եք հարաբարակ 7 կամ 8 հոգի կուրկուտի դեսի չա, այս զավարը որ խա Havimiz o. Nistat karakı var az, en kalitesiz bir ut metr boy ka. Nistat alas mı çıkarım, akhiler mi? Türk artık engelsin var, bir tavuk, maluk ya. Az ben bekse ben alım. Ama vodsek bunu... Canaçıma ek dük girens. Canaçıma ek anzına pes. Çeyi hoş peki şey canaçım. Az sonra vodsek bunu, hele günan. Az bayit havuz mesela, ayet teyin hafta bunu sesin de derim. Az ya. Eka bari bari, anu hayko ve şey, bir cahit ağır. Asıl, ez mes asıl sağ. Asi tev ones, as ben meşteri tev aşo ipa, ah hop, asa sera, siz elini çizem. Asi, nasta el boşu başıymış. Ela eka. Yeka, yeka hasa. Tat, duk, yelpeyik, dursi ekel ha? Dede yeskan uçum ekel. As ben biz düz eka. Ben düz eka, amsi kısan otu. Kısan otu. Kısan otu, dursan ek otan et. Amsi yerosunu hasılın kal. Erkul ekel. Մենոր գորից են մնացել, հետո ավտոբուսով էլ մնացել են քաղաք։ Դե բայց թորս տուն է վարձել, այնտեղ քաղաքում մնացի, նեն օթոր մնացել եմ քաղաքում, հետո զանգեց որ արի մոտ եկել մեծ եմ մի մի քերի մայտը։ Մենամ սրես ստե։ Հարևանուհիների հետ, հա, հարազատներ, կապի մեջ եք։ Ինչո՞ւ Հարևանների հետ, հա։ Հարևանների հետ, երկու հարևանի կապ ունենք։ Տատիկը օրինակ։ Հա, երկու հարևանի կապ ունենք։ Հարևանների քերու հետ կապ ունեն։ Իրա քաղաքումն է։ Քերու սախչկորած հետ կապ ունեն։ Թող ինքը ասի իրքը։ Եղբորս տող հետ Ռուսաստանը կապ ունեն։ Չի ասում, ի՞նչ քաղաքը չի ասում։ Ոչ մի ձեր չի ասում։ Առավոտ զիգո զանգում չի ասում, չկա։ Իրանք էլ չեն զանգում, դե չեն զանգում, չեն զանգում։ Լրված է։ Ես ունեի, ես նոր ճաշին տող։ Հազիվ հանելը բերես։ Yan var ki ne? Yek bonusu. Yesin ki bize tuğ ekle. Hazin gütele bir akşam bana mevmi tam pastırma koki. El kusayına kadar. El var ya sadına. Kim adına komnata? Bir sene kadar uz pastırma koki. Ekilim hastaste. Vurte kavurle yes san sıkı kadar san sağ otan. Asimam el gütele mi? Ali. Asma vurte kadar. Asim bir şam gidin. Hanım zerim hamar bey kişi kalmış. Asi sene nasıl gütele o? Ela ich pues beres hasset wie bera gutes as man die party de tasten ek hoki wurd a misen a gaus ela ego meres ay duk asatsik vor paterasmeri ek masnaktsay ek patera 90-akannerin ha vor kanel vor barter sakayn hajoghvets azatagrel artsakh inch ek kartsum hnaravor klini mek ankam yevs ait scenar
Եթե ես ղեկավարությունը միջիվ աշխատում է, եթե միջիվ հետո էլ մնաս աննայինը, եթե չփոխվի Սերժը, Բակոն, Արայիկը, Դավիթ Բաբայանը, Դավիթ Բաբայանը, եթե սրանք չեն, Ղարաբաղը մոռաց, այսինքն մոռացված է, երեք չեմ ես ուսուս տվեցի չէր կատարում մեր փողոցում, Մանուկյան, ես որնա տեսել եմ, դա, ես չեմ ա, հուշ չունեմ, կանչում ա, ասում ա, 400 հոգի հետ է ասեմ, ստացեմ Ադրբեջանի քաղաքացի, հետո ա խելագար, գնաստանը Ադրբեջանի խելագար, բայց կա էլ, 40 հոգի, ասում ա, 40 հոգի, 400 հոգի, 200 միլիարդ էլ տա, մի Լաչինը Սեպանակերտը, թուրքերը չեն են, իսկ կյանքը ոտը չեն են։ Իսկ տանում ես ուղես Սեպանակերտ, Լաչինը շուշի պահես, կսեր կալցոյի մեջ գխապես, թուրքը որ եկել դուրստես էր, ասմա հեր գնա, ասում չեմ էտում էր տունը, ասմա բանը գաղոցից գալավարը ձերի մասն թորը, աղդամ է, գարես է, հեր գնա, արի քեզ ճամփտու, արա ասում չէ, դու իջեք գարում, ես հեր եմ հրապարա, այստես բաժանվեր եմ, հեր այեկա տեսա, Կուրկուտը կսա, այ ասում ինչ կուրկուտը ստեք հելը գալիս են, ասում ա ձյա ձյատ մեզ դու գնալի թողում ես, ախտողում ես։ Հոսանք հալա, ոտր հերաստացույց Չորս ձեզ, մեր չեք իմանում որ եք ենք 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 ենք